Շարունակելով հայ հայտնիների բիզնեսների շարքն, այս անգամ անդրադարձել ենք դերասան, հումորիստ, երաժիշտ Գարիկ Պապոյանին։ Գաղտնիք չէ, որ վերջինս առողջ ապրելակերպի կողմնակից է, իսկ առողջ ապրելակերպի կարևոր կանոններից մեկն էլ ճիշտ և առողջ սնվելն է։ Հենց այս փաստով էլ պայմանավորված է Այգի մարկետի ստեղծումը։ Թարմ և որակյալ, միրգ, բանջարեղեն, նպարեղեն, հյութեր, մի խոսքով այն ամենն, ինչ հարկավոր է մեր օրգանիզմին։ Այգի մարկետը գտնվում է Մեսրոպ Մաշտոց պողոտա 7/4 հասցեում, գործում է նաև Այգի մարկետ GTM արցանց խանութը։ Սննդամթերքը պատվիրատոին առաքվում է սեղն ժամկետում, հատուկ տրանսպորտային միջոցներով, պահպանելով սանիտարահիգենիկ բոլոր կանոնները։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։